Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրահերթական թողարկումն է Փարեվցիզի։ Ցերվին ճաշնագիրը եւ հարբորդի առաքելությունը հայերու դեմ իրականացված ցեղասպանության անժամանցելի վկայություն է։ Անհայտիցին հայտի բրոնզե արձանի գլուխը եւ ձեռք Հայաստանի պատմության թանգանի մեջ փածված աննախադեպության մեջ։ Արցախյան դարձությունների հարցանալի ցեղասպանության նոր տարաշրջանի սկիզբը Լեմգին ինստիտուտ։ Փակվին վարագույցներու մասին կփաստեն Արցախյան դեղահամված լուսանկարիչ Դավիթ Խարամյանյանի լուսանկարները։ Ֆլորդ Բայրոն եւ հայ ժողովուրդը Կանադան կաջակցի Արցախի նախնին բանակցային քաղաքական լուսմանը ասկի ընդադրել հայերու վերադարձին անվտանգ եւ արժանապատիվ իրավունքը Կանադայի արտաքին գործոս նախարարություն։ Այժմ քաղաքի մեջ գտնվող Պերե հնավայրի մեջ աստարվա պեղումները ավարտված են։ 105 տարի առաջ գեներալ Ջեյմս Հարբերտ Ամերիկայի պատվիրակության ներկայացած էր պատմական զեկույցը, որը կվավերացներ հայ ժողովրդի նկատմամբ ոսմանական կողմի կազմակերպված ցեղասպանությունը։ Սա զեկույցը, որ ներկայացվեց Հապարեզի խաղաղության խորհրդաժողովին 1915 թվական 16 հոկտեմբեր, ցարցավ կարևոր փաստաթուղթ, միջազգային հանրության համար ցույց տալով հայերու դեմ իրականացված զանգվածային չարտերը եւ անոնց հետագավող բրեգական ճակատագիրը։ Հարաբերտին զեկույցը հիմնված էր հայերու դեղահանության սպանություններու եւ թալանի վկայություններու վրա, որոնց մասին անձամբ հաղորդակցություններ էին ներկայացնել ամերիկացի զինվորականները։ Անգներգացնեն հայ ժողովրդի ողբերգական վիճակը եւ Թուրքիո կողմեն ցեղասպան քաղաքականության կիրառումը, ինչը խոր ազդեցություն ունեցավ Զադաշրջանային խաղաղության եւ միջազգային իրավունքի վրա ֆեդերալ ամերիկյան թիրքորոշման վրա։ Չնայած թուրքական իշխանություններու հարբորդի զեկույցը շղթելու եւ խաղաթրելու բազմաթիվ փորձերը, ատիվը Թուրքիոյի նախկին պաշտպանության նախարար Հուլոսի Ակարին կողմեն զեկույցը կմնա անժամանցելի վկայություն հայերու ցեղասպանության մասին։ Հոդվածի նշանակությունը կնկատարվես ամենաթիվին գայքը։ 21 սեպտեմբեր Հայաստանի պատմության թանգարանի մեջ բացվեցավ Մարասվածություն Անահիդեն Մարիամ խորագրով ցուցադրությունը, որ շրջանակը ներկայացված են Քրիստոսեն Արաջ 2001 թվականին թվագրվող Անահիդին բրոնզե արձանի գլուխը եւ ձեռքը։ Ցուցադրությունը կազմակերպված է Հայաստանի պատմության թանգարանի եւ Բրիտանական թանգարանի համագործակցության արդյունքը, թանգարանի տնօրեն Դավիթ Պողոսյան ցուցադրությունը համարեց աննախադեպ եւ ընդգծեց, որ առաջին անգամ Բրիտանական թանգարանի նման արժեքավոր ցուցանմուշը կցուցադրվի Հայաստանին մեջ։ Կցուցադրվի նաեւ թանգարանի հավաքածուի 60-ն ավելի այլ արժեքավոր նմուշներ, որոնք ընդգրկեն նեոլիթյան շրջանի միջև 20-րդ դարը։ Նագետ Արմինե Զորհաբյանը նշեց, որ արձանի գլուխը հայտնաբերված էր 1800-ականներուն Հայաստանի մեջ եւ տարիներու ընթացքը հայտնված է Բրիտանական թանգարանի մեջ, ցածրելով հունարոմյական բաժնի մեջ։ Ցածրությունը կգործե մինչեւ 2025 թվական մարտ ամիս։ Լեմգինի ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը հայտարարություն է տարածած Արցախի բռնազավթումի եւ էթնիկ զդման տարելիցին գաբակցությամբ 2023-ի 10 սեպտեմբերը սկսվեցավ Արցախյան ցեղասպանությունը եւ Ադրբեջանի ներխուժեց 3000 մի հայկական տարածքը Լեռնային Ղարաբաղ։ Հարյուրավոր հայեր սպանվեցան, իսկ մյուսները ստիպված եղան լքել իրենց տունները։ Ինստիտուտը կքննադատի միջազգային հարության անգործությունը, ընդգծելով, որ ասոցիացիոնալ ցեղասպանության նոր տարաշրջանի սկիզբն է։ Անգոչ կնե պաշտպանել դեղահանվածներու իրավունքները, ներառյալ հայրենիք վերադարձի եւ ինքնորոշման իրավունքը եւ կպահանջի պատժել Ադրբեջանի իրականացած ոչ-ճրագործությունները։ 10 սեպտեմբեր ԱՄՆ կոնգրեսին Ռոշալ Սենատ օֆիս բիլդինգ ռոթոնդա սրահին մեջ բացվեցավ Արցախի լուսանկարիչ Դավիթ Խարամանյանի լուսանկարների ցուցահանդեսը, որը կպատմի Արցախին դեմ Ադրբեջանի 2020-ի պատերազմի շրջափակման եւ էթնիկ զդման մասին։ Ցուցահանդեսին Արցախի քրասենյակի պատասխանատու Հերմինե Ավաքյան նշեց, որ Ադրբեջանը ցեղասպանությունը իրականացուցել է Արցախին հայերու նկատմամբ՝ գիրառելով արգելված զինադեսակներ եւ ստեղծելով անմարտկային պայմաններ։ Լուսանկարները գվագային ադվոճրակորցություններու մասին ցույց տալով խաղաղբնակչության թիրախավորումը եւ Արցախի շրջափակման հետևանքով առաջացած ձաներ հետևանքները։ Ես հայերու լեզուն սովորեցա հասկանալու համար, թե ինչպես եւ ինչ լեզվով խոսած են աստվածները, խոսել, որով հետեւ հայ լեզուն աստվածներու լեզուն է եւ Հայաստան աստվածներու հայրենիքը։ Ասպես է գրել Լորդ Բայրոն 1916 թվական Սուրբ Խազար կղզի այցելելեն յետքան հիացմունքով ընդունել հայկական մշակույթը եւ լեզուն ու մխիթարյա միաբաներու օգնությամբ սկսած է սովորել հայերեն։ Փայրոն հայերու մասին գրած է, որ այս ժողովուրդը չնայած իր դարապանքներուն ու հալածանքներուն միշտ պահպանած իր ազնվությունն ու առաքինությունը։
Անհայերը համեմատած է հրեաներու եւ հույներու հետ, ընդգծելով, որ հայերը ունին առաջիներու դառնությունը եւ երկրորդներու ստրգամտությունը։ Փայրոն հայց պատմությունը համարած է աշխարհի ամենահետաքրքիրները մեկը, նշելով, որ չնայած հայ ժողովրդի դժվարություններուն, անոնց երկիրը կմնա մշակութային հրաշալիքներու իսկական տունը։ Ան նաեւ կհավատար, որ դրախտը կգտնվեր Հայաստանի մեջ եւ հայց պատմությունը կապված է մարդկության ախահայերուն հետ, սկսած Նոյեի մինչեւ Արադյան հովիտ։ Լորդ Բայրոնը, լալով Հայաստանի եւ հայ ժողովրդին բարեկամ, իր հարգանքը հայերու նկատմամբ ապփոփած է հայերենի եւ անգլերենի համապատասխան քրեական մեջ, որը շատրած է Սուրբ Խազարին հայվանականներուն հետ։ Կանադայի արտաքին գործոստ նախարարությունը հայտարարություն է տարածած Արցախ հայաթափան առաջին դարերին գաբակցության, որտեղ ընդգծված է քերիներու անհապաղ ազատարձակման, Արցախի ժողովրդի վերադարձին իրավունքի եւ ինքնորոշման իրավունքին հարգման կարեւորությունը։ Մեկ տարի առաջ Փակուն Սանձազերծես ռազմական գործողություն Արցախին, մեջինչին հետևանքով ավելի քան 100,000 խաղաղ բնակիչ, այդ թիվը 30,000 երեխա բռնիդեղը հանվեցան Հայաստան, առաջացնելով մարդասիրական կարիքներու աճ։ Փակվի ռազմական գործողություններով նախորդած էր Փերձորին ճանապարհի շուրջ 1 տարի շարունակող շրջափակումը, ինչը գխախտերի միջազգային թաթանի որոշումը։ Կանադան կաջակցի արևելյան Հայաստանի եւ Ադրբեջանցիների միջև համաբար փակ խաղաղության պայմանագրին կնքմանը եւ գոչ կնե անվերաբախորեն ազատել 2020 թվականի Արցախյան պատերազմին բոլոր հայ ռազմակերիները, ինչպես նաեւ փակվեն ձերբակալված բոլոր էթնիկ հայերը։ Այս պետք է ենթադրի հայ խաղապնակիչների վերադարձին ավտանգ եւ արժանապատիվ իրավունքը երաշխավոր է մարդու իրավունքներու եւ քաղաքացիական կենսամիջոցներու պաշտպանությունը եւ դարածքի վրա հայ կգամ մշակութային ու պատմական վայրերու բահբանումը։ Արևմտյան Հայաստանի Ադյաման քաղաքին Բերե հնավայրի մեջ աստարվա պեղումները ավարտված են։ Կոմագենե թակավորության 5 մեծ քաղաքները մեկը հանդիսացող Բերե հնավայրի մեջ աստարվա աշխատանքները հաջողությամբ ավարտված են եւ պեղումները շարունակվելու են հաջորդ տարի։ Պեղումները ընդհանրացք հայտնաբերված են հայկական նախշերով տարբեր զարդեր, հայկական արձանագրությունները, սենյակային թաղումներ եւ ճարտարապետական կառուցվածքներ։ Հայտնաբերված ճարտարապետական կառուցվածքները կընդգրկեն տարբեր շինություններ, բնակելի, պաշտամունքային եւ հասարակական տարածքներ։ Այս կառուցվածքները ոչ միայն ԿՎԳ-ն հայ ժողովրդի ճարտարապետական ներդաշնակության մասին, այլ ցույց կտան դատաշնային պատմական նշանակությունը, ինչպես նաեւ հոն բնակվող մարդու սոցիալական եւ մշակութային կյանքը։ Այս բոլոր կտածունները միասին կստեղծեն բացառիկ պատկերացում անոր մասին, թե ինչպես են ապրած եւ ստեղծագործած այդ ժամանակվա մարդիկ եւ որքան հարուստ է եղած անոնց մշակութային ժառանգությունը։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։